Փետրվարի 6-ին Հիսուս Քրիստոսի ծննդյան և Աստվածահայտնության տոնին Նիկոլ Փաշինյանը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցում մասնակցել է պատարագի, ապա իրականացրել ուխտերթ գլխավորելով այն, իսկ արդեն Սուրբ Աստվածածին կաթողիկէ եկեղեցում կարճ հավաք իրականացրել։ Արմլուրը հարցում է արել հասկանալու քաղաքացիները մասնակցել են ուխտերթին, թե ոչ։ Ոչ, չենք մասնակցել և մենք դեմ ենք այդ ամեն ինչին։ Վեհափառի կողքին եք։ Այո։ Այո։ Եկեղեցու կողքին ենք, հայկական եկեղեցու կողքին առանց պառակտումների։ Չէ, չեմ մասնակցել։ Կներեք, չեմ մասնակցել, չեմ էլ ուզում մասնակցել։ Կուզենամ, որ վեհափառը մնա, որտեւ ես հավատում եմ մեր առաքելական եկեղեցին, կուզենամ, որ վեհափառը մնա։ Մենք վեհափառի կողմից ենք։ Ու դեմ եք, որ Նիկոլ Փաշինյանը։ Հա, մենք դեմ ենք այդ ակցիաներին, որովհետև այսքան ժամանակ մենք եկեղեցին ա մեր կողքին եղել, մարդկանց կողմից։ Ու էդի շատ սխալ բան ա, որ այդ ձևի ուզում են պառակտեն։ Ոչ, չեմ մասնակցել։ Մենք չենք մասնակցել, շնորհավոր ձեր տունը, լավ տարի լինի ձեզ։ Իսկ վեհափառի կողքին եք, թե Նիկոլ Փաշինյանի։ Մենք մեր Աստծու կողքին ենք։ Ես չեմ անում, քանիսին եղել են, ես դրա սպասը չեմ ուզում տենամ։ Իսկ ձենից ես հիվանդ մարդ եմ, ճնշումս բարձրանում ա, շաքարս բարձրանում ա, ես դրա ձենը չեմ կարող լսեմ։ Գլուխը պատին են տալի, այդ սաղով։ Իրանց այդ գերագույնի հետ միասին։ Նպատակը ո՞րն է։ Նպատակը։ Նպատակը ես կարամ ասեմ սենց։ Առաջինը իր աթոռ պահելն է։ Ինքը ամեն գնով իր աթոռ ուզում է պահի։ Ամեն գնով։ Նպատակը դա է։ Մեկ էլ որ բան գցի ժողովրդի մեջ։ Ընդհարումներ, ես ինչ, մենակ ինքը մնա։ Ինքն ու իրա են կնացուն։ Մենակ թե մնան։ Չեմ մասնակցել։ Գիտեք, կրոնը եւ անձը ես չեմ ուզում խառնել իրար։ Ժողովրդի մեջ տարածված է, որ կրոնին ա դեմ գնում, բայց կարծում եմ դա միայն անձի խնդիրն է։ Այնպես որ կարծում եմ արդեն ժամանակն է։ Չեմ մասնակցել, չէ։ Չէ, ես չեմ մասնակցում այսպիսի հավաքների։ Վեհափառի կողքին եք, թե Նիկոլ Փաշինյանի։ Ես եկեղեցու կողքին եմ, ոչ անձանց։ Ոչ։ Իսկ ողջունում եք այդ հավաքը։ Իհարկե ոչ։ Վեհափառի կողքին եք։ Անպայման։ Նիկոլ Փաշինյանի նպատակը ո՞րն է, ինչի է ուզում հասնել սրանով։ Կհասնի, կտեսնենք էլի։ Վեհափառի մասին ի՞նչ կարող եք ասել։ Որպես նորմալ հավատացյալ ամենադրական կարծիքն ունեմ, ամենադրական, չի կարելի եկեղեցին քայքայել ուղղակի, որովհետև նա մեր հավատքի և ինքնության հիմքն է, ըստ իս։ Ես ոչ մի երթի հիվանդ մարդ եմ, չեմ անում։ Չէ։ Իսկ կողմ եք, որ վեհափառին ուզում են հանեն։ Իհարկե ոչ։ Գիտեք, ես մի բան գիտեմ, որ մեր Սահմանադրության մեջ պունկտ կա, որ պետությունը անջատված է եկեղեցուց։ Եկեղեցին պետք է իրագործերը ինքը տնօրինի, այդքան բան։